Մարզային եթերում լրատվության ժամը, տեղավարում աշխատում է Հերմինե Յավրյանը, բարև ձեզ։ Այս նոր օրենքի շենքի կառուցման նախագծում պարտադիր պետք է ներառել ջերմամեկուսացման համակարգի բաղադրիչ, որը մինչ այժմ հայեցողական դրույթ էր։ Օրենսդրական փոփոխություններից մինչև ներդրումային քաղաքականություն Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում կայացել է սեմինար քննարկում էներգախնայող համակարգերի ներմուծման վերաբերյալ։ Ցուցադրվել են ջերմամեկուսիչ նյութեր, էներգախնայող լուսավորության և ջերմուծման համակարգեր, դռներ, պատուհաններ և այլն։ Հանդիպման նպատակի և արդյունքների մասին առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում Լոռու, Արագածոտնի, Շիրակի, Գեղարքունիքի, Կոտայքի և Տավուշի մարզերի պետական կառույցների ներկայացուցիչները և ոչ միայն հյուրասնում են համայնքներում էներգետիկ անվտանգության համար անհրաժեշտ տեղեկությունները, փորձում համատեղ ուժերով գտնել հասանելի և մատչելի էներգետիկ լուծումներ։ Բանախոսները մտաբերում են 90-ականները և առաջ քաշում քամուց և արևից էներգիա ստանալու հնարավորությունը։ Այս հարցում հիմա օրենքը ևս բարենպաստ է։ Օրենքը արդեն բարենպաստ է, օրենքներ կան, որ կարողանում ենք մենք օգտվել հնարավորություններից, ակադեմիայի նպատակը այն է, որ տեսնենք այս օրենքներից և մեր ընդհանրապես հնարավորությունները ինձև են կարող մաքսիմալ օգտագործենք առաջ գնալ։ Էներգիա մեկուսացումը շատ մեծ դեր է ունենալու, որտեվ հիմնականում մեր շենքերը բավականին մեծ կորուստներ ունեն էներգիայի, ներդրումներ պիտի անենք և դա արդեն ընտանիքների, համայնքների հարցն է, նաև ինձև խթանեն և առաջ գնան այդ ներդրումները անելու համար, բայց միաժամանակ նաև կա հնարավորություններ, որը համախմբվեն համայնքներում և սկսեն մտածել արտադրելու մասին էլեկտրականության, որտեղ օրենքը արդեն բարենպաստ պայմաններ է ստեղծել, և մենք պիտի փորձենք մաքսիմալ օգտվենք օրենքներից և հնարավորություններից, որ կան։ Միջոցառում ուղեկցում է նաև ցուցահանդեսով, որին մասնակցում էին արտադրողներ, վաճառողներ և ներմուծողներ։ Վերջիններս ներկայացնում են հայաստանյան շուկայում առկա ջերմամեկուսիչ նյութեր, էլեկտրախնայող լուսավորության և ջերմուծման համակարգեր, դռներ, պատուհաններ և այլն։ Ներկա են նաև այնպիսի կառույցների ներկայացուցիչներ, ովքեր պատրաստ էին ֆինանսավորել էներգետիկ լուծումների և գաղափարների իրագործումը։ Հիմնական նպատակն մեր այն է, որ ներկայացնենք Հայաստանում ինչ լուծումներ արդեն գոյություն ունեն և հանրությունը կարող է օգտվել իրենց համայնքներում, իրենց տներում, բարձրացնելու իրենց էներգիա արդյունավետությունը, ունենալ էլեկտրականություն կամ ջերմություն վերականգնող աղբյուրներից, արևից, քամից և գեոթերմալ, ասենք, լուծումներից։ Դասընթացին մասնակցում էին մարզպետանների և քաղաքապետանների աշխատակիցներ, էներգետիկ ոլորտի մասնագետներ, շինանյութի ներդրողներ կամ վաճառողներ, ուսանողներ, երիտասարդներ, մասնագետներ և այլ հետաքրքրված անձինք։ Մինչ օրս էներգարդյունավետությունը, այսինքն շենքերի ջերմամեկուսացումը, էներգարդյունավետ ջերմուսման համակարգեր, էներգարդյունավետ պատանները, եթե եղել են կամավորության դաշտում, այսուհետ դա այլևս կամավոր չի։ Այսինքն իրավունք չունի որևէ չինովնիկ, որևէ կառուցապատող, որը կառուցում է բնակելի նոր շենք, կամ պետական միջոցների հաշվին հիվանդանոց, մանկապարտեզական կառուցում կամ հիմնանորոգում, իրավունք չունի կազմի նախագիծ և այդ նախագիծ իրավունք չունի հաստատվի կամ էքսպերտիզա անցնի, եթե այնտեղ չի պաշտպանում մեր շենքերի ջերմային պաշտպանության ՀՇՆ-ն, հա, շինարական նորմը Հայաստանի Հանրապետության, որը սահմանում է շենքի ջերմային պատող կոնստրուկցիաները, ջերմատեխնիկական ցուցանիշները։ Դա և դա էլ մեր սեմինարի նպատակն է, որ մարզպետարանի և քաղաքապետարանի աշխատակիցներին ներկայացնենք դրա, ես հենց նոր դրա մասն էի խոսում, սկսած նորմից, օրենքից, նորմից, ընդհուպ մինչև նախագծային փաստաթղթեր և շին թույլտվությունների տրամադրման գործընթացը, ինչպես պիտի էներգարդյունավետությունը կաթիլ-կաթիլ այդ բոլոր կետերում և մտնի և ստուգվի։ Դա շատ մեծ բան, կարելի է ժամանակակից մոտեցումներով և գոյություն ունեցող շենքերի ջերմամեկուսացումը և նոր կառուցման, կարելի է մինչև 40% էներգիայի խնայողություն ունենալ, դուք պատկերացնում եք 40% էներգախնայությունը, դա ինչ մեծ ֆինանսական միջոցներին, իսկ մեր մոտ ինչպես է արվում, բնակարանները սեփականաշնորեցինք, ընդհանուր օգտագործման տարածքները տերտիրական չունեն, դա ես մուտքերն եմ ասում և այլ, մուտքերի դռներ չկան, եթե կան էլ, ապա պատուհանները այդ
շքամուտքերի ջարդված, ոչ բնակիչներն են տիրություն անում, ոչ այդպես կոչված համատիրությունները, այսինքն մենք ինքներս այրում ենք մեր գումարը օգտագործելով ջերուցման համակարգեր, մենք մեր գումարը այրում ենք այդ կացաների մեջ։ Կայուն էներգետիկայի ակադեմիա 2017-ի նախաձեռնողներն են Հայաստանի ամերիկյան համալսարանի Հակոբյան բնապահպանական կենտրոնը և Հարավային Կովկասում Հայնրիխ Բոյլ հիմնադրամի տարածաշրջանի գրասենյակը։ Միջոցառում անցեկացում երկրորդ անգամ այս տարի դրակայացմանն աջակցում է նաև ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը։ Հայաստանի ամերիկյան համալսարանի Հակոբյան բնապահպանական կենտրոնը աջակցում է բնական միջավայրի պաշտպանությանն ու վերականգնմանը հետազոտությունների, կրթության և համայնքների ներգրավման միջոցով։ Վաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Աշխարհասփյուռ հայ սկաուտների ճանաչողական այցերը հայրենիքում շարունակվում են։ Հերթական Նորանդրանիկ սկաուտական բանակումի մասնակիցներն այցելել են Եռաբլուր և հայորդաց տուն, ծանոթացել հերոսների սխրանքներին ու շուրջպար բռնել ազգային երաժշտության ներքո։ Օրվա ամենատպավորիչ պահերն առանձնացրել է իմ գործընկերը։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի մասնակիցների ճամփորդությունները շարունակվում են։ Սկաուտների հերթական կանգառը Եռաբլուրն է։ Հուշահամալիր պանթեոնում ամփոփված են Ղարաբաղյան պատերազմում և զինադադարից հետո զոհված ազատամարտիկների և զինվորների աճյունները։ Սկաուտների այցելությունը Եռաբլուր պատահական չէր, այստեղ սփյուռքահայ երիտասարդներն ու պատանիները այցելում են այն հերոսների գերեզմանները, ովքեր իրենց արյան գնով ազատագրեցին ու պապանեցին մի բուրդ արծած հայրենիքի խաղաղությունը։ Մարդիկների ոգով կմնաս հավետ կանգում Արցախ դու իմ տուն Երկը իմ սրտի մորը սաղոտքի ձայնով Համբարձվեց հոգիտ վիրավոր գնաս բարով Սոսե Մայրիկ, Մոնթե Մելքոնյան, Վազգեն Սարգսյան, Ռոբերտ Աբաջան և այլ ազգային հերոսների մարտական ուղին և նրանց սխրանքներին ծանոթանալուց հետո սկաուտները հասկացան, որ հայրենիքի խաղաղությունը դեռևս մնում է վտանգի մեջ, իսկ այն անխախտ պահելու համար նրանք նույնպես անմասն չեն մնա իրենց հայրենիքի պաշտպանության գործում։ Լինելով Եռաբլուրում շատ ազդված և ոգևորված ենք, լինելով Եռաբլուրում շատ հպարտ ենք և լինելով Եռաբլուրում չենք կարող չհիշել մեր հազարավոր մարդիկներին ու ֆեդայիներին, մեր Անդրանիկ Փաշային, մեր սպարապետին, մեր զորավարներին, Սոսե Մայրիկին, բոլոր այն տղաներին, որոնք գիտակցաբար իրենց կյանքը զոհեցին հանուն Հայաստանի այսօրվա ներկայի համար։ Այսօր ինչ որ ունենք, պետք է խոնարհություն հայտնենք և խոնարհվենք այդ տղաների շիրիմին։ Մեր ֆեդայիները, որ իրենց հոգին զոհեցին, որ միայն բահեն աս գրիվին ադեն Ադրբեջանին հետ և պետք է մենք միշտ հիշենք։ Շատ հուզված եմ, շատ տպավորված, այցելեցինք մեր հերոսներին, ավելի իմացանք իրանց անցյալը, թե իրանք ինչ ներդրում են արել մեր հայրենիքի համար, իրանք պայքարել են մեր հայրենիքի համար, իրանք որ չեղնային, մենք հիմա ստեղ կանա չենք եղնի։ Հայոց պարապետի և մեծ զորավարի գերեզմանների մոտ սկաուտները մեկ րոպե լռությամբ հարգում են այն բոլոր հերոսների հիշատակը, ովքեր իրենց արյան գնով պահպանեցին հայրենիքի սահմանները։ Հայրենասիրական ոգով լեցված սկաուտները ուղևորվեցին Մայրաթոր Ցուրտեշմիածնի և Հայկական բարեգործական ընդհանուր միության Նորքի հայորդաց տուն։ Այստեղ ճամբարականները մոտիկից ծանոթացան հայկական մշակույթին։ Գորգագործություն, կարպետագործություն, ասեղնագործություն, նկարչություն և այլ ոլորտներից ներկայացված ցուցանմուշներին ծանոթանալուց հետո սկաուտները ներկա գտնվեցին հայորդաց տան կողմից կազմակերպված միջոցառմանը։ Փոքր հայրենիք է խտացված ձևով, իր մշակույթով, իր ավանդույթներով, իր ազգային նկարագրով, ոգիով և ամենակարևորը, որ իրենք ծանոթանում են իրենց հասակակիցների մտածելակերպին, արտահայտչաձևերին, գույներին, բնավորությանը, իրենք հաղորդակից են լինում մշակույթի այդ բնագավառից։
շատ բաներ վերցնում են, շատ բաներ տանում են իրենց հետ, ամենակարևորը նորոգում են իրենց հայրենասիրություն, իրենց հավատքը, քրիստոնյա նկարագիրը, և ակամայից կապվածություն է առաջանում հայրենիք և սփյուռք հարաբերությունների մեջ։ Հայրենաճանաչությունը ոչ միայն հայրենիքի պատմությունն է, այլ նաև նրա մշակույթն ու կրոնը։ Հայկական մշակույթի պահպանումը սփյուռքում դժվար է, ուստի նման միջոցառումներով պետք է համապնդել և սովորեցնել երեխաներին, որպեսզի վերջիններս հայկական մշակույթի մասը դառնան։ Սփյուռքում երեխաները, որ մեծանում են, այդքան երևի այդ մտնոլորտը չկա, որ հայկական ձևասած արվեստի հետ մոտիկից ծանոթանան, հերվից հեռու իհարկե, բայց այն ինչ որ գալիս են և մոտիկից շոշափում են, շատ տարբեր է, տեսնում են, շոշափում են, արվեստագետին են տեսնում, այդ շատ կարևոր է, և այդ մթնոլորտը իրանց շատ է ոգևորում այս մասով։ Գալով, տեսնելով, ուրախանալով, հպարտանալով, սա իմ հայրենիքն է, սա Հայաստանն է, փոքր է, բայց մերն է, սա մեր բանակն է, քիչ է համառանքով թերևս, բայց ամենազորավորն է, որտեղ իր հողն է կպաշտպանի։ Այս զգացումները, այս իրողությունները հերվից չի կարելի ըմբռնել։ Երեխեքը պետք է քան, և ես փաստվեցա վերջին 10 տարին, որ այս ծրագիրը սկսեցինք, դարբեր խումբերալ գուքան նույնն են, այսինքն նույն արդյունքն է գուրա, բայց մենք իբրե պատասխանատուներ շատ մոտիկից զգացինք անհրաժեշտությունը և այն աստեցությունը անմիջական, որ այս երեխեք երբ Հայաստան կան, իրենց հայրենիքը դարբեր դեղեր տեսնեն, հուշարձաններ շփվեն իրար հետ։ Ելույթներից հետո Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ բանակումի սկաուտները Հայաստան սաների հետ միասին պարեցին ու մի լավ ուրախացան։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի ճանաչողական ճամփորդությունները այսքանով ավարտվեցին։ Իրաքից, Լիբանանից, Վրաստանից և Ջավախքից Հայաստան եկած ավելի քան 6 տասնյակ սկաուտներ շուտով կմեկնեն իրենց հետ տանելով անմոռանալի հուշեր ու տպավորություններ։ Պաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։ Մայրաքաղաքից տեղափոխվենք Գյուլագարակ, այստեղ նշվել է Վարդավառի տոնը։ Ավանդական դարձած տոնակատարությունն ուղեկցվել է ջրի առատությամբ, իսկ հյուրերի բարձր տրամադրությունն ապահովել են երաժշտական համույթները։ Անահիտ Կարապետյանն է շարունակում։ Լոռու մարզի Գյուլագարակ համայնքի Հեքիաթանգստի գոտու տարածքում Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության մշակույթի բաժնի աշխատակազմի ջանքերով իդեմս բաժնի պետ Արամ Ռևազյանի կազմակերպվել էր հայկական ավանդույթներին և ծիսակատարություններին նվիրված Վարդավառ հանդիսությունը։ Ծրագիրն իրականություն է դառնում պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում։ Միջոցառմանը մասնակցում էին մարզի քաղաքային և գյուղական համայնքներից պարային համույթներ, թատերախմբեր ու անհատ կատարողներ։ Ներկայացվել է նաև ծիսական արարողություն համապատասխան խոսքով, երկպարով, պայծառակերպության տոնի թատերականացված մասով, որից հետո էլ ազգագրական ժողովրդական պար երգերով հանդես են եկել մարզի պարային խմբերն ու անհատ կատարողները։ Մշակութային անդրադարձ։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում բացվել է լուսանկարիչ Զավեն Սարգսյանի աշխատանքների ցուցահանդեսը։ Սարգսյանը վերջին նկարիչն էր, որ լուսանկարել է պատմական ջուղան, դիմանկարներ, բնապատկերներ և պատմություն դարձած լուսանկարներ՝ Փարաջանով, Սոս Սարգսյան, Վիլյամ Սարոյան և մի շարք այլ հայտնիների անմահացրած լուսանկարչի աշխատանքները Վանաձորի արվեստասերներին հասանելի կլինեն մինչև օգոստոսի սկիզբը։ Վաչե Մատինյանի տեսանյութը։ Ինչպես ասել է մեզ բանաստեղծ Ավետիք Իսահակյանը, եթե չլիներ արվեստագետի աչքը, մարդիկ շատ բան չէին կարող տեսնել կամ տեսած լինել։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում բացվեց լուսանկարիչ Զավեն Սարգսյանի անհատական ցուցահանդեսը, ում օբյեկտիվը անմահացրել է այնպիսի պատմական վայրեր, որոնք ցավոք սրտի այսօր չեն պահպանվել։ Ինձ համար հատկապես թանկ են ջուղայի նկարները, որովհետև այնպես ստացվեց, որ ես վերջին մարդն եմ, որ ջուղան նկարել եմ, այսինքն ջուղան չէին թողում նկարել ադրբեջանցիք։ Սահմանի վրա ադրբեջանցիք էլ հատուկ հսկում էին, որ չգնա մարդ չնկարի։ Եվ տեսեք այդ կինը, որ շատ թանգ է, Տիկին Մարիամը, որ վերջի հայ բնակիչն է, էդ էլ փաստաթուղթ դառավ, ինքը հետո եկավ Հայաստանում մահացավ։
Սամվել Սարգսյանը լուսանկարչությամբ զբաղվում է արդեն 40 տարի, տարեկան ստեղծելով ավելի քան 50,000 լուսանկար, դիմանկարներ, բնապատկերներ, պատմական նկարներ եւ այլն։ Յուրաքանչյուր լուսանկար առանձին պատմություն ունի, որի հեղինակը անձամբ ներկայացրել ցուցահանդեսի հյուրերին։ Ես նկարել եմ, որ Փելեշյանի հետ հանդիպում է, երկուսներ ցնկի իջան։ Ես բան եմ նկարել։ Զավեն Սարգսյանի աշխատանքները ներկայացված են Վանաձորի կերպարվեստի թանգանում, իսկ ցուցահանդեսը կտևի մինչև օգոստոսի 4-ը։ Վաչա Մատինյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Այժմ մարզական լուրեր։ Ռեկորդագիր Սարի Բեկմոսինյանը արժանացել է Լոռու մարզպետի շնորհակալագրին։ Պատանուն ընդունել է մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը։ Հանդիպման մարամասներին առաջարկում եմ ծանոթանալ տեսանյութից։ Աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից հերթական անգամ շնորհավորագիր և դրամական պարգև հանձնեց ուժային վարժություններում համաշխարհային ռեկորդներ սահմանած Սարի Բեկմոսինյանին։ Նարեկ Սարգսյանը մարզի ղեկավարի և իր անունից շնորհավորեց ձեռքբերումների կապակցությամբ մաղթելով նորանոր հաղթանակներ։ Մարզի ղեկավարին և մարզպետանի աշխատակազմին մշտական աջակցության համար երախտագիտություն հայտնեց Սարի Բեկի հայրը, նշելով, որ փոքրիկը մշտապես եղել է մարզի ղեկավարի ուշադրության կենտրոնում և աջակցելու ցանկացած խնդրանք անպատասխան չի մնացել։ Եվ Վանաձորում կայացել է քաղաքային լողի առաջնություն, որի ավարտին աչքի ընկած լողորդները պարգևատրվել են քաղաքապետարանի շնորհակալագրերով և մեդալներով, իսկ իշխանությունների ներկայացուցիչները խոստացել են ամեն ինչ անել, որ լողավազանը գործի կլոր տարին։ Վանաձորի լողի մասնագիտացված մարզադպրոցում անցկացվեց Վանաձոր քաղաքի լողի առաջնություն, մասնակցում էին 50-ից ավելի պատանիներ եւ աղջիկներ։ Մրցումներն անց էին կացվում ազատ ոչ 50 մետր, վրաս, թիկնալող եւ դելֆին մարզավոճերում։ Առաջնությանը մասնակցում էին ուրախ դելֆին եւ այլ հանրապետական մասշտաբի մրցանակակիրներ, ինչպես նաեւ սկսնակ լողորդներ։ Լավագույն արդյունքներ ցուցաբերած մարզիկներին նախ ողջունեցին Վանաձորի փոխքաղաքապետ Արտյոմ Գրիգորյանն ու ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը, ապա նաև գավաթներ, մեդալներ ու պատվոգրեր հանձնեցին լավագույն երիակում հայտնված մարզիկներին։ Այսպիսով աղջիկներից ազատ ոճում առաջին տեղը գրավեց Նարեկ Մուրադյանը, տղաներից Հարություն Աշուղյանը, բրաս լողավոճում աղջիկներից Վիոլետա Մխիթարյանը, տղաներից Հայկ Աշուղյանը, 50 մետր թիկնալողում աղջիկներից առաջինը կրկին Նարեկ Մուրադյանն էր, տղաներից Նարեկ Աբովյանը, դե իսկ դելֆին լողավոճում աչքի ընկան Արմեն Աթաբեկյանն ու Վիոլետա Մխիթարյանը։ Գոհ եմ իմ արդյունքներից ու հաստատ առաջ եմ գնալու ու հուսով եմ, որ շատ առաջադիմություն կունենամ։ Շնորհակալագրերի ու պատվոգրերի արժանացան նաև մարզիչներն ու մրցավարները՝ Մամիկոն Մինասյանը, Նորիկ Պապանյանը, Նորա Համբարձումյանը, Գևորգ Սարգսյանը, Վարդան Հակոբյանը, Աննա Նասիլյանն ու մրցումների գլխավոր մրցավար Մհեր Ալեքյանը։ Լողի մարզադպրոցի տնօրենի պաշտոնին նշանակման կապակցությամբ շնորհավորանքներ ստացավ նաև Կարեն Խաչատրյանը։ Անդրադառնալով լողում Վանաձորցի մարզիկների գրանցած արդյունքներին, Արտյոմ Գրիգորյանը նշեց, որ անելու են հնարավոր ամեն բան լողը մեր քաղաքում զարգացնելու համար։ Մենք բոլորով փորձել ենք այդպես անել, որ հարաբերությունում, չգիտեմ, տարբեր խոչընդոտներ, որոնք խանգարելու են մեր արդյունքների գրանցմանը, մեր հարաբերությունում լավագույն արդյունքներ գրանցել։ Սկսած մարզչական կազմից վերջացած մեզնով, բոլորս պատրաստ ենք ձեր հետագա հաջողությունների համար։ Մնում ա դուք հույսով, հավատով, լավ պարապեք, մեդալներ բերեք, մեզ էլ ուրախացնեք, հետագայում առավել մեծ ներդրումներ կատարելու համար։ Բոլորս աշխատելու ենք, որպեսզի մեր լողավազանը տարիների ընթացքում աշխատի 12 ամիս երեխաներին։ Դա մեր հիմնական խնդիրն է, մեր հիմնական առաքելությունն է։ Եվ դուք ձեր հաջողություններով պիտի փորձեք ապացուցեք, որ դա կենսական նշանակություն ունի և ճիշտ անհրաժեշտ է։ Էրմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, հաջորդիվ առաջարկում եմ ծանոթանալ եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Էլատեն ստոմատոլոգական կլինիկան, Պլազմա Էլեկտրոնիկս խանութ սրահը։ Բարև ձեզ։ Հուլիսի 23-ից 27-ը Հանրապետության տարածքում սպասվում է բարձր ջերմային ֆոն, կանխատեսվում է մինչև 40 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմայից 5-ից 7 աստիճանով։ Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 23-ին էապես չի փոխվի, 24-ից 25-ը փոքրինչ կնվազի, բայց ոչ երկար ժամանակով, այնուհետ նույնքանով կբարձրանա։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների։
Տաշիրում կդիտվի 14-ից 24 աստիճան տաքություն։ Սկսած վաղարավոտից սպասվում է պայծառ արևային եղանակ, բացառությամբ կեսօրից հետո կարճատև անպամատության։ Ալավերդիում կպահպանվի մարզում ամենաբարձր 21-ից 30 աստիճան տաքությունը և անամպ տաք եղանակը։ Սպիտակում սպասվում է գիշերը 15, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես օրվա տափը փոքրինչ կզովանա կեսօրից հետո սպասվող թեթև անպամատությամբ։ Ստեփանավանում նույնպես կգրանցվի 15-ից 25 աստիճան տաքություն։ Մարզկենտրոն Վանաձորում կդիտվի 18-ից մինչև 26 աստիճան տաքություն։ Այստեղ եղանակը կեսօրից հետո խոստանում է զովացնել թեթև անպամատությամբ և նաև անձրևի հավանականությամբ։ Երևանում հուլիսի 23-ին կանխատեսվում է 24-ից մինչև 37 աստիճան տաքություն և անամպ առանց զովանալու որևէ հնարավորության տաք օր։ Արևը ոչ մի կերպ չի ցանկանում զիջել իր դիրքերը, մեզ մնում է միայն օգտվել վարդավարի ընձեռնած հովանալու և տապին հաղթելու հնարավորությունից։ Բարի վարդավար և հանգիստ, ցտեսություն։